Na, was hat er schön? Են մեծ գրուզավիկա չէ եղե։ Չէ, բայլիշ պտիլնի։ Նիկոլ Փաշինյանը որ ասում է դաշտիկներին դալնի բլիջնի երկու ֆար ոնց որ զակոնի տված է, պաշտպանեք այդ բանը, այդ ճիշտ է ասում։ Ճանապարհային ոստիկանության պետն էլ որ ասում է, այդ ճիշտ է ասում։ Նա այստեղ է։ 99 թվի թազա ավտոր։ Այդ չէ։ Մատ բանցույց տուր բրեն, Դագիկ Շամշյան ջան։ Ուղևորը մեքենան այ ցավը տանը նայ եթե այն խաչի մոտից դուրս է գալի էսա խփաստելը էսել իմ 10 տարեկանից աշխատել եմ 10 տարեկանից ավտեմ ունեցա այս իմ հետ այլ խաչը հա այ էսա ու էսել նմանապես սուրբը հետս տարել է Դավիթ խմաշ ես, չէ? Հաստատ։ Սա էլ երեխեքիս կախած բաներն է։ 10 տարեկանից բանվորություն եմ արել, մեքենա եմ առել,
Այսի իմ հետ կարել են ինչ մեքենայս է։ Դավիթ, խմաշ ես, չէ հաստատ։ 100%։ Որտեվ ես աստու գելու են, էլի։ Ստուգ եք, այսի միշտ ավտես։ Մի պոգի, խաչը խես պոգում, մախպր, խաչը մի պոգի։ Ես ուզում եմ վերցնեմ, ես հայլինք ձե մեքենայ մեջ է։ Սախ բանվորի Հագիկ շապշան։ Տեսա, ախպր։ Մատնակար եք էլի։ Տեսել եմ ընգեր, թող, լավ։ Ակումլյատրն էլ Հագիկ շապշան։ Տեղ պասպորտ ես մեքենայի։ Թողել եմ Լոմբարդ, ակումլյատր եմ։ Իմ համար կարևորը դու պնդում ես, որ դու խմաշ չես։ Բայց հոտ եմ առնում, քեզ ընկերական ասեմ, հոտ եմ առնում։ Ինչի՞։ Խմիչքի հոտ, հա։ Մեքենայի մեջ արաղ այլ։ Հա, որտեվ հոտ առնում եմ էլի։ Դրես լսված է սա։ Հա։ Այդ վրին է տարախ չի, ախպեր, այդ վրին է արյան հետքեր ախ, արյունը, որտև հոտ արնում եմ խմիշկի։ Ակումլյատր եմ արել, տեղ պասպորտ թողել են Լոմբարդի դիմաց, որ հետ է թայի, թողտայի տեղ պասպորտ ես վերցնեի, նայք եսա, թապ թազա։ Չգիտեմ իրանց ասեք, քնչականի պերի տեղակալնա։ Ներ թե վեկալ ես ինչ-որ մեկի։ Եսի ես պագովի վերցրել եմ աղպրը, ըտե ապայ մեջ անգոնս բանդուկա։ Համարա, հա։ Բայց Գագի շապշան, մի բան ասեմ։ Սուս, հետո, մի վարկյան հետո։ Սկորին, եթե 20 րոպե շուտ գար, ես իմ աղպրը չեր մահանա։ Եսի կանգնած է եղել, չէ՞ ցուցանակը։ Ձեռմիտու, ոչ բանի ձեռմիտուր։ Ա ո՞նց գնաց հասան։ Բարմայր, այն խաչը որ կա, այնտեղից մեքենան դուրս եկավ, ու թվար, այնտեղից ես գալիս է, փորձրեց։ Շջոկի ինչ է լա։ Ուեկար խփիր է։ Ու քաշի լրիվ աչ եմ դուրս եկել։ Այսքան մեքենայից դուրս են եղել իրանք, շպրտվել են։ Շպրտվել են դուրս։ Ուղևորներդ։ Հա։ Մի հատ տակ շորակի, չունես ավտոյի մեջ չկա, մի հատ շորակի, ցուրտ է։
Immer erst die Korretten, nein, als der Ried, so mal hätte, als die Korrett gehen, ne? Gang nach Seire kommen, gehen. Tschö, tschö! Und der Ried sei geht es. Yes, und yes, Ekel, yes, er hat Passage, du. Nein, yes, in schon wohl Krishna. Wache! Ich hab's, wo da ist, im Hautsche heraus. Passage, ich war nicht wach. Und der Ried, wo er geht es. Es hat was nicht, wo waren sie, lässt du? Yes, es hat was. Katschen, das ist, und die Fahrer gehen aus der Isbere. Und jetzt hat der Kurzelle mich. Hatsch. Ես գիտեմ, այն կոմից եմ եկել, տես որ դու ասում ես դուլ աշտարակից Գյումրի եմ եթում, Գյումրի որ կովնա աշտարակը որ կովնա որ Abige, wurde, scoring, jetzt hat das Ding San Rope Schut, Nerkayaner Debki Weidum, im Gere, Korisen Gere, Nikke, sagte man, Carnivor scoring, Ushatsa, im Gere, oder?
մյուսը երրորդ ուղերը ոտերն է մի քիչ ցավատը չի կարող ոտի վրա կայնի մաստարայի ուշկետը տանը դիվանդանից ես դեպքի վայրից չեմ փախի ես կայնած եմ էլ հիմա ում ես ասում էդի դեպքի վայրում եմ կայնած եղե ոչ դիմել եմ փախստի ոչ էլ ոչի բա հիմա ում է դեր խոսում Ah, Gagi Umet, Ova. Ja, Inkas, ja, Eva. Umet, Erchosum. Trubenel, Esa, Hima, Jesse, Tangat, Snakena, Boste, Gagi Schamschan, dem Snaka, ich wohl Salak, Mala. Che, du hast Umet, Erchosum, Parum Paschinian, Esasum, Parum Paschinian, Esasum. Ich meine, ich hasse Parum Paschinian, Iran, Nelka, ist Messira, wie Jacke. Ich habe Gesangi. Parum Paschinian, Gesangi? Es kann Warscha bitte Gesangiens. Վարչապետը կզանգի, հա? Ախպեր, դու այնքան խմած ես, որ հեռախոսի զանգ է գալիս, դու սրտից խոսում ես, ասում ես, պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան։ Չէ, չէ,